Հակակոռուպցիոն կոմիտեի եւ ներքին գործերի նախարարության ոստիկանության Երևան քաղաքի վարչության ծառայողների կողմից իրականացված համալիր օպերատիվ հետախուզական եւ վարութային գործողությունների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության օգտին առավելագույն քվեներ ապահովելու նպատակով հիշյալ կուսակցության համակիրները նախնական համաձայնությամբ Արարատի մարզի Մասիս համայնքի մի խումբ ընտրողների խոստացել են տալ ընտրակաշառք։ Լյովա, բարի գյուղ։ Բարի գյուղ, Յուրա ջան։ Լյովա, այսօր խոսալ եք քո հետ։ Հա։ Ապեր, չորս հոգի կողքդ գրանցի։ Նգեր ջիգեր։ Են բան արալի տես գյուղը մին տուն կա վարձով։ Վարձով, վարձով մելոյն ունի, մի հարկ ինչքան ա տալի։ Լավ, Յուրա ջան, հեսա հասկանամ, կխոսեմ։ Հա, հա, լավ, լավ։ Դե նախ դե, նախ դե չորսն էստեղ գյուղում են, չէ՞։ Հա, մելոյ էս տունն ա մնում։ Չհասկացա, այսինքն կեսը մնում են ատե ձեր փողոցում, կեսը մելոյենց տունը։ Հա, հա, հա։ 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 Լավ, լավ, ախպերս, հեսա հասկանամ, վարձով տարբերակ կա, կասեմ։ Հա։ Հա, Սերոբյան ջան։ Լուժան։ Հա ջան, ասա։ Իրանք վեց հոգի հիմա Էջմիածին են ապրում։ Հա։ Բայց ստեի ցուցակում են, ստե պետք է Հա, գալու են ստեղ։ Մի հատ եթե կարանք հասկանանք ումով կարող մի հատ հետները կապվեն, որ ավելի հստակ լինի, Լուժան։ Հա։ Հա, լավ, լավ։ Վեց հոգին գրող են։ Վեց հոգի։ Դրա անուական ինչյան էր։ Այն ցուցակի մեջ ոնց գրած է, էդի ա, չէ՞։ Բաբայան Սենյա։ Բաբայան Եղիշե, Բաբայան Մարատ, Բաբայան Եղիշե, Մարատ, Սենյա։ Լավ, լավ։ Դե չէ, գիտես ինչն ա բան, եթե իրանք պետքա ընտրեն, մեր ուզածին թող ընտրեն, եթե չէ, այդ տունը իմն ա, ես իրավունք չեմ տալ ինքը գա այդ հասցեով ընտրությունների մասնակցի։ Հա։ Պալյուբում գրանցված են, իրանք է պալյուբում ընդդիմադիր են լինելու, էլի, Հա, հա։ Դե էդ եմ ասում։ Սերոբյան, լսում ես, բան, դրանց հետ կապված այն կարատեիստն ա շատ հետը մոտիկ, զանգել եմ էդի, ոնց ասեմ, նենց ա էլ, ասել ա պրոբլեմ չկա, խոսալու եմ։ Ես իրա հետ արդեն խոսացել եմ, ասել նենց ես անում, որ լրիվ էդի լինի, դաժե իրանց շրջապատում էլ, ով կասեց, պրոբլեմ չկա։ Վեց հոգի են լուս, էդի Հա, էդի ասեցի ուրեմն թողում եմ քո վրա, այնենց ես անում, որ օքեյ լինի։ Ես գիտես քիչ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։